Սարճանի Պեկյանի նախկին կինը Մադոնա Հարությունյանը ակտիվ է համացանցում։ Նա օրերս համարցակ ստորի երապարակյուլ, որում հատուկ ցուցադրել է կրծքերը։ Ի դեպ, նա հաճախ է Ինստագրամյան հարցո-պատասխան կազմակերպում, որի շրջանակներում խոստովանել է, որ ցանկանում է հեռացնել կրծքավանդակի տաճվածքը, սակայն չի կարողանում գնալ այդ քայլին։ Հիշեցնենք, որ Մադոնան և Սոսը, չնայած բաժանմանը, հրաշալի հարաբերություններ ունեն միմյանց հետ։ Վերջերս Մադոնան պաշտպանել էր նախկին ամուսնուն նախորդամցից Երևանում պարբերաբար տեղի էր ունենում երթեր, որոնց միջոցով քաղաքացիները պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նման երթերից մեկի ժամանակ մայիսի 4-ին երթի մասնակիցները շշերով հարվածել էին դերասան Սոսճանի Պեկյանին։ Վերջինս երբեք էլ չի թաքցրել, որ սատարում է ներկայիս իշխանությանը։ Այս միջադեպից հետո Սոսճանի Պեկյանի նախկին կինը Մադոննան Ինստագրամի իր էջում գրել էր հետևյալը. «Երեք Սոսը գնում էր Անայիսին վերցնելու, թե ինչ եղավ երեք արդեն բոլորդ գիտեք»։ Փաստորեն երկրի համար պայքարող ժողովուրդը բռնության անհակ ցանկությամբ լցված պատկեր ունի։ Ինչ ենք անում դուք, երբ դիմացինը այդ տեսակետ ունի, հարցակում եք գործում, որովհետև երբ հերթը հասնում է ուղեղին, այն ձեզ չի բավարարում։ Մարդիկ, հարկեք միմյանց, սովորեք կառավարել ձեր էմոցիաները, այլապես ինչ գործ ունեք քաղաքակիրթ աշխարհում»։ Այսպես էր գրել Մադոնան։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։